Լրատվական ռադիոն ներկայացնում է Կացան երում է Հրաբուխը ժայթքել է արդեն 90-ականների մութ պատերազմական այդ կիսասոված վիճակում իմ հույսերը շատ ավելի լավն էին, հա? Ես տեսնում եի այդ լույսը ու իմ նման ամբողջ ժողովուրդներ Նրանք գիտեն ինչի համար են զողողությունների գնում վաղը եսալին բայց այդ վաղը մեր քթից բերեցին մեր պետությունը արդեն մեր ժողովրդի օրն անգել որ բանկից վարկ են վերցնում որպեսի մյուս վարկը փակեն վատա մտնոլորտը աուրան վատն է նախագահ մի անգամ ասել չէ գաղճ մտնոլորտ հա շատ գաղճ է ամենա ծանր բանը նաեւ որ մարդը արդեն չի զգում որ ինքը Իրանից բանա ներկայացնում, իսկ սա մեր ազգի համար կործանարար բանա։ Դասյարակվելու խնդիր ունենք, մեր եսը, մեր տեսակը, մեր բարոյականությունը վնասված է։ Ով պետք է դրա մասին մտածի։ Ով։ Ես։ Ես մտածում եմ, բայց ես մտածելուց ավել չեմ կարող անել։ Ես չունեմ այդ կոճակը։ Որ սեղմեմ, ես չունեմ այդ հնարավորությունը, որ բանակցեմ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։